Պորտունայի եթերում լրատվության ժամը Սամոլորակի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես 88-ի աղետից անցել է ուղիղ 27 տարի, այսօր մարզի գրեթե բոլոր համայնքներում տեղի են ունեցել հիշատակի արարողություններ, Սպիտակում տեղադրվել է նոր հուշակոթող, որը խորհրդանշում է խորհրդային միության զինվորին ու որբացած մանուկին։ Սպիտակի երկրաշարժի զոհերի հիշատակը հավերժացնող եւս մեկ կոթող կանգնեցվեց Հայաստանի հյուսիսում, հուշարձանը, որի բացման արարողությանը հյուրեր էին եկել նաեւ Ռուսաստանից, ոչ միայն զոհերի հիշատակն է հավերժացնում, այլև խորհրդանշում է հայ-ռուսական բարեկամությունը։ 88 թվականին, երբ երկիրը քաոսի մեջ էր, առաջինը ձեռք մեկնեցին խորհրդային բանակի զինվորները, զինվորը որբացած մանուկ կոթողը օրհնեց Գուգարած թեմի առաջնորդը։ Հուշարձանի առջև խորհրդային զինվորի հիշատակը ևս պանձացնելու։ Այս կերպ նաև մեր շնորհակալությունը հայտնելու խորհրդային սովետական զինվորին, ով նույնպես մեր ժողովրդի կողքին փլատակների տակից, ավերների տակից դուրս էր բերում հայ մարդկանց։ Ես ուզում եմ իմ երախտիկը հայտնել բոլոր նրանց, բոլոր պետություններին, բոլոր անհատ քաղաքացիներին և հատկապես խորհրդային զինվորին, որ այդ օրերին մեզ իր աջակցությունը ցուցաբերեց և մեծապես մեր կողքին կանգնեց։ Հուշարձանը կանգնեցվել է Հայաստանի ու Ռուսաստանի մի շարք կառույցների ֆինանսավորման փանգանակությունները հավաքվել են Մոսկվայում, Ռուսաստանի մշակույթի նախարարն է վերահսկել գործընթացը, վերջինիս հայ գործընկերոջ կարծիքով սա նաև երախտագիտության կոթող է։ Ես կարծում եմ, որ հայ վերածնունդի և մեր ապագայի հուշարձան է, որովհետև այդ գործողությունների շնորհիվ էր, որ Հայաստանը վերածնվեց և ունեցավ իր ապագան, որը որ այսօր մենք կերտում ենք և այսօր գտնվելով Սպիտակում, մենք ասում ենք, որ արժանապատիվ, հպարտ և միևնույն ժամանակ դժվարությունները հաղթահարած այս ժողովուրդը իսկապես արժանի լավ ապագայի և այդ վստահությունն է ներշնչում այդ հուշարձանը և նաև այն հանգամանքը, որ մասնակցել են և ֆինանսավորել են ժողովրդական այսպես հանգանակությունների շնորհիվ, հասարակական կառույցը, ռուսական հասարակական կառույց, անշուշտ Մուրադյանի, Նորար Մուրադյանի ներդրումը որպես անհատի, որը որ այսպես ամբողջ գործընթացը հետևել է, վերահասկել է, իրականացրել է, բայց երևի թե առանձին նշելով մենք ոչ մի բան չենք կարող ասել, դա բոլորի միասնական ցանկություններ, որ այդ հուշարձանը կանգնեցվեց, եթե այդպես էլ եղավ։ Очень символично, что именно сейчас в тот момент. Շատ խորհրդանշական է, որ հենց հիմա, երբ աշխարհ լարվածությունը մեծ է, այս հուշարձանը եւս մեկ անգամ խորհրդանշում է այն բարեկամությունը, որը կա Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ։ Российским и армянским народом. Изначально был вариант какой-то такой. Սկզբից կար տարբերակ, աբստրակտ կորտ ներկայացնելու, հետո պարզ դարձավ, որ չարժե այդ տալ որևէ աբստրակտ լուծում, քանի որ այդ ողբերգության բոլոր կրողները մարդիկ էին։ Основными участниками люди. Իհարկե կարևորը հիշատակել բոլոր այն մարդկանց, անհատներին, բոլոր այն երկրներին, կառավարություններին, ովքեր աջակցություն են ցուցաբերել երկրաշարժից հետո մեր քաղաքին։ Հուշակոթողի բացման արարողությունից հետո սպիտակցինները, հյուրերն ու զինվորականները ծաղիկներ դրեցին հուշարձանին, Գուգարած թեմի առաջնորդը հոգեհանգստի կարգ կատարեց։ Սարգիս Գոքորյան, Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Սպիտակ։Շարունակում ենք թողարկումը, Վանաձորում եւս հիշատակի արարողությունը տեղի ունեցել, որին ներկայ գտնվել նաեւ մարզի ղեկավարը, Գուգարած թեմի առաջնորդը հոգեհանգստի կարգ է կատարել։ 1988 թվական դեկտեմբերի 7 Հայաստանի հյուսիսային շրջաններում տեղական ժամանակով 11:41 րոպեի սահմաններում տեղի ունեցավ ավերիչ երկրաշարժ։ Էպիկենտրոնը Լոռու մարզի Շիրակամուտ, նախկին Նալբանդ գյուղներ։ Այստեղ երկրաշարժի ուժգնությունը կազմել է 10 բալ, հետագայում աղետը ստացավ Սպիտակի երկրաշարժ անվանումը։
Սպիտակի երկրաշարժի նման ավերիչ ուժի երկրաշարժեր երկագնդի վրա միջին հաշվով տարեկան լինում է 15-ից 20 անգամ։ 88-ի աղետի հետևանքով տուժել է 21 քաղաք և 342 գյուղ, անօթևան են մնացել 514,000 մարդ։ Տարբերաստիճանի վնասվածքներ են ստացել մոտ 20,000 մարդ, որոնցից հոսպիտալացվել է 12,500-ը, զոհերի թիվը կազմել է 25,000 մարդ։ Սանյոթ տարի է անցել այդ աղետից, բայց դեռ անօթևաններ կան, որ հուսով սպասում են, որ երբևէ իրենք տանիք կունենան։ Լոռումարս կենտրոն Վանաձորի Սուրբ Աստվածածին եկեղեցում Կուկարաս թեմի առաջնորդ Տեր Սեպո արքեպիսկոպոս Ջուլջանը պատարագ մատուցեց 88-ի անմեղ զոհերի հիշատակին։ Արարողությանը ներկայ էր նաև Լոռումարս պետ Արթուր Նալբանդյանը։ Թվում էր, թե ժամանակը ամեն ինչ կհարթի և մոռացության կտա, բայց ինչպես տեսնում եք, այսօր նույնպես եկեղեցամերձ այս տարածքը մարդաշատ է, որովհետև Լոռու մարզում իրոք մենք ավերիչ երկրաշարժի ժամանակ ունեցանք բազմաթիվ անմեղ զոհեր, և այսօր այս մարդիկ եկել են հարգելու նրանց հիշատակը։ Հիշատակի արարողություններ տեղի են ունեցել նաև մարզի այլ համայնքներում։ Վաչեմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ստեփանավանում ևս հարգել են զոհվածների հիշատակը ծաղիկներ խոնարել Խաչքարի մոտ։ Ստեփանավանի և տարածաշրջանի հոգևոր հովիվը կատարել է հոգեհանգստի կարգ։ Ստեփանավանում ավանդույթի համաձայն անմեղ նահատակների հիշատակը հավերժացնող Խաչքարի մոտ մարդաշատ է։ Հիշատակի արարողությանը ներկա է նաև քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը, մինչ ներկաները ծաղիկներ կխոնարեին Խաչքարի մոտ, Ստեփանավանի և տարածաշրջանի հոգևոր հովիվը կատարում է հոգեհանգստի կարգ, բոլոր ներկաները աղոթք են բարձրացնում առաստված։ Թող բարին Աստված այսօր լույսի չեսնի նրանց հոգիների վրա, և մեզ հիշեցնի ինչպես ընթերցված ավետարանը, որ նրանցից ամեն մեկը ծորենի հատիկի պես է, որ իհարկե իջավ հողի մեջ, մնաց այնտեղ, բայց ծիլ տվեց, ցողուն դարձավ, հասկ դարձավ, բերք տվեց, և մեկի փոխարեն 10, տասի փոխարեն 100։ Թող այսօրվա կյանքի լույսի առատացման ձգտումը, մղումը մեր հավաքական կյանքի, որպես ազգ, որպես եկեղեցի, որպես պետություն, բազմապատկի տեսիլքը լավագույնի, լուսավորի և այդ ամենի մեջ տեսնելու Աստծո օգնականությունը մեզ և մեզ բոլորիս։ Ստեփանավանում ևս աղետի հետևանքները դեռևս ամբողջությամբ վերացված չեն, իսկ մարդկային կորստի ցավը չի սպիացել հարազատին կորցրած և ոչ մի քաղաքացու հոգում։ Միմյանց մխիթարելուց զատ ներկաները նաև ցանկանում են, որ նման աղետի ականատես չլինի և ոչ մի սերունդ։ Հոգեհանգստի կարգ կատարելուց հետո ծաղիկներ ու ծաղկեպսակներ են խոնարվում Խաչքարի մոտ։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Մոլորակ, Ստեփանավան։ Շարունակում ենք թողարկումը, հիմա տեսանյութ անօթևան մնացածների մասին։ Սպիտակի ավերիչ երկրաշարժից անցել է ուղիղ 27 տարի, սակայն աղետի գոտու հետևանքները բազմաթիվ վանաձորցիների համար դեռևս խնդիր են։ Վանաձորում տնակային պայմաններում բնակվում է 760 ընտանիք, ներկայումս բնակարան ստանալու համար ներկայացված է 50 ընտանիքներ, որոնցից մոտ 4 տասնյակ արտերկրում են, իսկ նրանք, ովքեր որ մնացել են Հայաստանում և հերթագրված չեն բնակարան ստանալու համար, բողոքում են արդեն ժամկետլանց տնակներից։ Մեզ չեն հերթագրել, մեզ ասել են, որ ձեզ բնակարանով չեն կարող ապահովել, քանի որ երկրաշարժին բնակարան չեք կորցրել, բայց մենք բնակարան չենք կորցրել, բնակարանի հերթ ենք կորցրել։ Հրաշքով ենք փրկվել, ես ու ամուսինս, նրանց հետո ստեղ, ընդեղ, Սրատանը, Նրատանը, 90 թվից ինքը հիմնարկից է տնակը ստացել է, ու ստեղ ենք բնակվում։ Լոռու մարզ պետ Արթուր Նալբանդյանը վստահեցնում է, որ մինչև 2016 թվականի վերջ բոլոր հաշվառված քաղաքացիները կտեղափոխվեն նոր բնակարաններ կամ կփոխադրվեն։
Այն մարդիկ, ովքեր երկրաշարժ ծանոթևան մնացած ընտանիքների որպես շահառու են դարձել, իրենք անպայման կապահովեն բնակարանով կամ կստանան այն ֆինանսական աջակցությունը, որը նախատեսված է ծրագրով։ Վանաձոր համայնքի Արդա բարեգործական հիմնադրամի և Ֆուլեր տնաշնական կենտրոն հասարակական կազմակերպության համատեղ ներդրումով շարունակել ծրագիրը թվով 11 բնակարանների կառուցմամբ։ Աղետի հետևանքով Վանաձորում այս պահի դրությամբ կա 84-րդ կարգի վթարային շենք։ Համբարձումյան 8 շենքի բնակիչներն արդեն 27 տարի է բնակվում են վթարային շենքում։ Շենքի առաջին 3 հարկերը քանդված են, նրանք նախկինում նախատեսված են եղել բնակբաժնի և այլ պետական կառույցների տեղակայման համար, իսկ հիմա անմխիթար վիճակում են։ Վարորդների զուգարանն է։ Շալարել են կարել բնակիչները մեր ձեռներով, գումար են հայտատել, շալարել են կարել, բայց էլ նույնն է։ Ամեն կերպ մտնում են։ Վթարային շենքերի մասին խոսելիս Գրիշա Պարայվյանը նշեց, որ քաղաքապետարանը ամեն տարի կառավարությանը ներկայացնում է, որպեսի շենքերը կամ ամրացվեն, կամ նոր բնակահաններ տրամադրվեն քաղաքացիներին։ 27 տարիների ընթացքում Վանաձորում քանդվել է 193 վթարային շենք, ամրացվել է 32, իսկ կառուցվել է 391-ը։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այլ թեմաներից, օրվա համայնքը Վահագնաձոր համայնքի խնդիրների մասին գյուղապետից տեղեկացել է Անի Հարությունյանը։ Լոռու մարզի Վահագնաձոր համայնքում 150 տնտեսություն և 350 բնակիչ կա։ Համայնքում գլխավոր անհանգստացնող հարցը աշխատատեղերի բացակայությունն է։ Ճանապարհներն անբարեկարգ են, ամեն տարի համայնքի միջոցներով ճանապարհներին կատարվում են փոսալուծումներ, սակայն խնդրին վերջնական լուծում տալու համար ֆինանսական միջոցները բավարար չեն։ Գյուղը գազաֆիկացված է, մասնակի համայնքի ղեկավարը նշեց, որ գազաֆիկացված է գյուղի ընդամենը 10%-ը և վերջին տարիներին հիմնանորոգված դպրոցը ջեռուցվում է գազով։ Գյուղատնտեսական խնդիրներ չկան, պատճառն այն է, որ համայնքում վարելահողեր չկան։ Համայնքի գլխավոր խնդիրներից առաջինը նաև, որ բնակչությունը աշխատատեղ չունի։ Ունենք երկրորդը մանկապարտեզի խնդիր աշխատելու։ Նոր արդեն կանցնենք ճանապարհներին և մնացած։ Գյուղում խմելու ջրի խնդիր չկա, մանկապարտեզը ֆինանսավորվում է համայնքային միջոցներով, նշեց համայնքի ղեկավարը։ Իսկ մշակույթի տուն չկա, փողոցներում լուսավորության խնդիրը դեռևս լուծում չի ստացել։ Վահագնաձորում գյուղացին հիմնականում զբաղվում է անասնապահությամբ։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո կխոսի Անի Մարուկյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի ցտեսություն։ Նախադեպակ Թիա Բորժոմի պալաս 4 աստղանի հյուրանոց առողջարանի կողմից Լոռու մարզի համար 3 անգամ յասնունդ, անհրաժեշտ եւ որակյալ բուժական ու սպա պրոցեդուրաներ, ուղևորություն Վանաձոր, Բորժոմի, Վանաձոր եւ այս ամենն ընդհանրապես 17000 դրամ 1 օրվա համար։ Ակցիան գործում է մինչեւ համանորյա դոները։ Զանգահարեք ուղակի 8171 կամ այցելեք մեր Երևանյան գրասենյակ Ռոստոմի 29-ն։ Լյուքս եւ տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բումակթիա, գնելով համակարգիչն ընդամենը 190,000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք, եւս մեկ աննախադեպ առաջարկ, բջջային հեռախոսները եւ շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիքն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս եւ տեխնոլայն, հասցեն, բոլորիս է ծանոթ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուր օպերատորների և շահագրգիր ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզային խորհրդի հետ։
Բարև ձեզ, Վանագի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, ինչպես նաև տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ սրահների ցանցը։ Այժմ ծանոթանանք օթերևութաբանների կանխատեսումներին։ Լոռու մարզում դեկտեմբերի 8-ին օթի միջին ջերմաստիճանը կանխատեսվում է մինչև 8 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում սպասվում է 4 աստիճան ցրտից մինչև 7 աստիճան տաքություն։ Ալավերդիում կդիտվի 0-ից մինչև 11 աստիճան տաքություն։ Սպիտակում սպասվում է 1 աստիճան ցուրտ, 3-ից 8 աստիճան տաքություն։ Ստեփանավանում սպասվում է 1 աստիճան ցուրտ, 3-ից 6 աստիճան տաքություն։ Վանաձորում կդիտվի 0-ից մինչև 11 աստիճան տաքություն և Մայրաքաղաքում 4 աստիճան ցրտից մինչև 7 աստիճան տաքություն։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 8-ից 12-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևմտյանը 2-ից 7 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 8-ին կբարձրանա 3-ից 4 աստիճանով, այնուհետև էապես չի փոխվի։ Երևանում դեկտեմբերի 8-ից 12-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են։ Դժվար անցանելի է Վարդենյաց Լեռնանցքը և Սոտք Քարվաճառ ավտոճանապարհը։ Շիրակի մարզի Աշոտ Կամասիա, Լոռու մարզի Վանաձոր Ալավերդի մինչև 3-րդ կիլոմետրը և Սյունիքի մարզի Գորիս Սիսիան ավտոճանապարհներին տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Եվ Վրաստանի դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար անվաշախտաների կիրառման դեպքում։ Եվ մեկ եղանակային լուր աշխարից։ Տաջիկստանում երկրաշարժից հետո ստորգետնյա ցնցումներ են գրանցվել Հնդկաստանի հյուսիսում Նրարյալ Նյու Դելի մայրաքաղաքը։ Հզոր երկրաշարժը Տաջիկստանում գրանցվել է 7.2 ամպլիտուդով։ Ստորգետնյա ցնցումներ են արձանագրվել Մուրգաբ բնակավայրից 89 կիլոմետր դեպի արևմուտք և Դուշանբե քաղաքից 367 կիլոմետր դեպի հարավ։ Զոհերի և ավերածությունների վերաբերյալ այս պահին տեղեկություններ չեն ստացվել։ Եղանակային կանխատեսումներն ու նորությունները այս թողարկման համար այսքանն էին։ Ամենայն բարի ձեզ, ցտեսություն։